Վայրկյան։ Ոտքով հարվածում եք։ Դուք առաջին անգամ եք մարդ խփում։ Մի վայրկյան, Մերի ջան, ես հարցազրույց այս պահին չեմ տալիս։ Մի ներողություն, ինչու՞ Ես ես հանդիպում եմ։ Դուք առաջին անգամ եք մարդ ծեծում, շատ ոգևորված եք։ Առաջին անգամ եք մարդու վրա հարձակվում այտենց շատով։ Ձեզ որևէ մեկը այդպես հարվածել է և անպատիժ է մնացել, ինչ իրավ Հա։ Դե մարդկանց ընտանիքներ են մտնում։ Գնա, լավ, Ո՞վ է ում ընտանիք մտել, օրինակ, ո՞վ ում ընտանիք է մտել։ Մի հատ հստակ փաստերով ասեք։ Ավենյանը պարտքերն է մարում, որ դուք հիմա ձերբակալված չեք։ Այ, այ քո որ Ճարում են, որ դու խոսաս, այ է այս երկրի։ Իսկ ինչ քեզ ես տրամաբանություն ունեմ։ Վճարում են, որ դու խոսաս, այ է այս։ Ինչքան են վճարել։ Ինչքան են վճարել։ Պրոբլեմն է, վերացրեք այս մարդուն, խփեք։ Հենա ծեծել կարող եք, կարաք ուրիշ ձև էլ վերացնեք, չեք ուզում։ Սյուզի ջան, արի թող քեզ վերացնեն։ Սյուզի, դու պրոբլեմ ես, արի թող քեզ վերացնեն այս մտեղեն։ Հենա վերացին էլի Չախոյանը։ Դու հաց ուտելու ես գնում։ Իսկ այս մեքենայի շիթը չեք ուզում սարքել, խփած, էս էլ է խփած ոնց որ։ Կարող ես սրանով էլ եք մարդ ծեծել։ Փաստորեն այս մարդիկ անպատիժ Մի հատ վարորդին հարցնենք էլի, այս շիթը խի է։ Ենթարկում, 3 ժամ հետո դեռ հաց ուտելու են գնում և արհամարհում են լրագրողին ու հանրային շահը։ Այս մեքենայով էլ եք մարդ խփել, որ շիթը խփած է։